Պանդ Օլմազյան, կասեք ձեր դիրքորոշումը այս գործի հետ կապված, ինչ-որ լուրջ հիմքեր կան ես հրատակ, թե… Դուք ընթացքին ներկա եք ամբողջությամբ գործընթացին հետևել եք, իմ դիրքորոշումն էլ արտահայտված է եղել, թե իմ խոսքում, թե հարցերին տրված։ Համարում եք շինծու գործ է, շինծու ձևով է, կարգապահական վարութարուցել։ Պարոն Օլմազյան, տեսեք, դուք միտեղ քննում եք Արմեն Աշոտյանի օրինակ գործը, հայտնի գործերից, և այնտեղ ձեզ մեղադրում են, որ դուք նրան կալանքի տակ եք պահում, անարդար եք, ապօրինի որոշումներ են եւ այլն։ Մյուս կողմից հիմա ձեր նկատմամբ է կարգապահական վարութարուցում եւ չի բացառվում, օրինակ ձեր լիազորությունները դադարեցին, ինչպես Աննա Դարնիպեկյանի դեպքում, արդար է այս ամեն ինչը։ Ես ինքս որպես դատավոր դատական քննություն իրականացնելիս հանդես եմ գալիս որպես դատարան և դատանի կողմից կասված որոշումները կասկածի տակ չեմ դնում։ Տվյալ դեպքում բարձրագույն դատական խորհուրդը ևս հանդես է գալիս որպես դատարան և ես համոզված եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը որպես դատարան կասկածում է գործի հանգամանքները հաշվի առնելով օբյեկտիվ որոշումներ։ Այսինքն եթե ԲԴԽ-ն որոշի կարգապահական պատասխանության ենթարկել ձեզ, արդար կլինի։ Դուք որևէ կերպ չեք համարի, որ… Դեր որևէ բան չի եղել, չեմ կարող ենթադրություններ անել։ Իսկ մի բան է, Դավիթ Օնարյանի մասով ինքն է ձեզ խնդրել, որ այդ ինչ-որ ձևով դուք հնարավորություն օգտագործեք թույլ տաք իր տեսակցությունը։ Քիչ առաջ ձեզ ասացի, որ ողջ ընթացքին ներկա եք եւ այդ ամենը տեսանկարահանվել է, որտեղ ամեն ինչ ասված էր, այլ հարցերի չեմ ցանկանում։